Ուրեմն այսօր մշակույթի գործիչները որոշեցին միահամուռ այսպես ասած ինքնաբուխ ողոքի ակցիա իրականացնել ռազմագերիների վերադարձնելու հարցում, այսպես ասած ուշադրություն սևեռելու, հա։ Ի վերջո մենք այս կերպ հասնենք մշակույթի գործիչների ձայնը լսելի ու հասանելի կլինի։ Չգիտեմ։ Չգիտեմ, ես ուղղակի Facebook-ից իմացել եմ։ Եկել եմ մի անգամ, որտեղ չգիտեմ ինչ պիտի անեմ, որտեղ վիրավորական է տանը նստել։ Իմացել եմ, եկել եմ ուղղակի։ Ինչ գործունեության ծրագիր, որ կարդում եմ ամենօրյա ցույցերի, երթերի, կոնկրետ խնդիրների համար կոնկրետ կիմանամ եւ կմիանամ, կաջակցեմ, կմիանամ։ Ինչա, ինչ ակնկալ։ Ուղղակի անզորությունից չգիտեմ ինչ ասեմ, բայց եւ անհատապես եւ որպես, չգիտեմ, այս երկրի քաղաքացի արժանապատվությունս ուզում եմ պաշտպանել։ Այսինքն եւ օգտակար լինել, եւ եթե հնարավոր է, օրինակ, սկսած քաղաքական, ռազմական այդ բոլոր խնդիրներից, եթե հնարավոր է ինչ-որ բան, այդ անտեր թղթի ինչ-որ կետ փոփոխել, կամ հնարավորինս ասենք, քան որ հարցեր կան, որ ճշգրտված չեն, դրանք կարողանալ այնպես անել, որ գոնե ավելին չտուժենք, կամ եթե հնարավոր է մի քիչ օգտակար լինի, գոնե դրան մասնակցենք։ Այսինքն կառավարությունն այդքան անզոր է, որ մշակույթի գործիչներն են իրենց ձայնը բարձրացրել։ Չեք տեսնում։ Սա նման է, ինչ ասեմ, 88 թվի հետ սիրում էին համեմատել, այդ թվին, որ մենք ցույցի ենք դուրս գալիս, ուրեմն Հայաստանը անկախ չէր, գիտեք, սովետական միության կազմում էր, եւ Ղարաբաղն էլ Ադրբեջանի կազմում էր, ճիշտ նույն վիճակն է։ Այն ժամանակ, որ մենք դուրս ենք եկել սովետի դեմ, ես առաջի օրվանից այդ ցույցերին մասնակցում եմ 88-ին, չգիտեի ես որ պիտի գամ այս ցույցին մասնակցեմ։ Գորբաչովի մոտ էին գնացել եւ եկել ասեցին, որ հնարավոր չի, բայց այս ժողովուրդը չնստեց։ Հիմա ինչի՞ համ առնստում, սովետի պես ահռելի մեքենան ասեց չէ, հնարավոր չի է, բայց մենք պայքարեցինք ինչ-որ բանի հասան, հիմա ո՞նց կարելի տանը նստել։ Եվ նույնիսկ գերիներին չեք կարողանում հետ բերել, եւ դիակները չեք կարողանում հետ բերել, բա ի՞նչ անեն մարդիկ։ Դուք ունեք այդ հարցի պատասխանը, ինչու պարտվեցիք պատերազմը։ Բազմաթիվ մասնագետներ ասում են, ասած ռազմական, քաղաքական մասնագետներ խոսում են այդ մասին, բայց թիվ մեկ հարցն է, որ ինչու սկսվեց պատերազմը։ Պատերազմի սկսելը լավագույն մեկնաբանությունը հայտնի բան է, որ բանակցությունների տապալումն է։ Նոր նախարարն ասում է դիվանագիտության դաշտում, նոր նախարարն ասում է դիվանագիտության դաշտում հաղթել ենք, պարտվել ենք պատերազմի դաշտում։ Սխալ է ասում։ Ուրեմն երբ ասում ես զրո կետից եմ սկսում, իմ առանձին ուղին եմ սկսում, ամբողջ նախնական բանակցությունները ջրում ես ու դու սկսում ես չգիտես ինչից։ Տիկին Վիոլետ, ափսոսում եք, որ երկու տարի առաջ սատարել եք, հա, Թավշյա հեղափոխությանը։ Ղալատ եմ արել, ղալատ եմ արել, բայց այն բայց մի քանի ամիս է տևել, դրանից հետո ավելի ավելի ստապ էի, քննադատական հայացք ունեի, բայց ինչ էր փոխելու դա։ Այսինքն անհատի հարց չի, բայց որպես հասարակական խնդիր, այո, դա կարևոր է, որ հասարակությունը կարողանա մեղքի բաժին վերցնել, հասկանա իր սխալը, իսկ դա հոգեբանական խնդիր է, ամեն մեկի անհատական հոգեբանական խնդիրն է, դրա համար է դժվար։ Ասում են, ոմանք ամաչում են դուրս գալ, ոմանք քաղաքական տարբեր պատճառաբանություններ են բերում, իսկապես հասարակության խնդիր է սա։ Բայց չէ՞ որ պիտի մտավորականները առաջնորդեին քաղաքացուն, հա, սարքային քաղաքացին կարող է սխալվել, ինչու մտավորականները սխալվեց։ Ես չգիտեմ ինչա մտավորական, ես գրող եմ, չգիտեմ ինչա մտավորական, լավ չգիտեմ ինչա։ Ես ինչ պետք է, ես բանաստեղծ եմ, պետք է ռազմական դատողություններ անեի, ռազմական ստրատեգիա մշակեի, չէ, չէ։ Գոնե ձեր ընթերցողներին առաջնորդելու, հա։ Չէ, ես այդ հայացքները չունեմ, որ ես առաջնորդեմ որևէ ընթերցող։ Իսկ ինչ եղավ մշակույթի նախարարությանը գից կառույց էր փորձում ստեղծվել, որոնք պիտի խորհրդատվական նաև առաքելություն ստանձնեին, դուք էլ էիք նրանց շարքում, Լիլիթ Մակունցի հրավիրած հանդիպման ժամանակ։ Պարզապես հանդիպումներ էին, որևէ խորհրդատվական հանձնաժողով, չգիտես, ոչ ես մասնակցել եմ, ոչ նման խոսակցություն ունեմ, պարզապես հանդիպումներ էին։ Դրան որևէ քայլեր չի հետևել։ Ոչ։ Լավ, այստեղ նշվեց, որ գուցե ամեն օր դուրս գան բողոքի ակցիա, ամեն օր գալու եք։ Ուզում եմ ամեն օր գալ, հիմա պետք է փորձեմ, որտեղ աշխատում եմ նաև, պետք է փորձեմ, ուրեմն այնպես հարմարացնել, որ գոնե օրվա ինչ-որ պահի դասից հետո կարողանամ միանալ, օրինակ վաղ կարծեմ 12-ից սկսվում է, ավելի ուշ ես կփորձեմ միանալ, տեսնել որ որտեղ տանը նստել չեմ կարող։